Սովորական ժողովրդին պետք է քերեն, որ բյուջե լցեն, այդ նորից լապ են, մի հատ Ալեն Սիմոնյանի մարդ հազա BMW արա։ Սեպտեմբերի 1-ից տաքսիները պետք է ՀԴՄ կտրոն տան հաճախորդներին, այսինքն նաև սպասվում են թանկացումներ։ Արմլուրեմ այս մասին հարցախույզի միջոցով փորձում է հենց տաքսիների վարորդներից բարձել, թե ինչ են կարծում այս մասին։ Արդյոք ՀԴՄ տրամադրելը ճիշտ որոշում է թե ոչ։ Այդ ՀԴՄ-ն մենակ մի հատ էսի միջ գումարա, որ ՀԴՄ-ն առնես, շատ թանկ աճույք է դա։ Ես ՀԴՄ-ն աճիկյան ես չեմ քշելու։ Ամսի մեկից թքել եմ ղեկավարությանը դվրենել իրանց օրենքի վրա։ Տաքսիները հելել են իրանց համար փողոցից փող են աշխատում, ինչի տան մի բան էլ պետությանը։ Փողոցով քշում են, դրա համար հարկը մուծում են, այդ տեղած մոտր են ասում, ինչ դրանք էլ լափում են այդ իշխանությունները։ Ցաղել կնկարեք այդ կոմենտ գրողներն էլ, որ գրում են, ասում են, որ լսեն, ամեն օր ստեմ մտնում առավոտներ, եթե բանկ ասելու, այս սրիկաներ, արեք ստեմ, կոմենտների մեջ անկապ բաներ մի գրեք։ Չեմ վճարը, չեմ վճարը։ Օրենքին թողան օրենքը պահեն, տաքսի տեղը գալիս բրոդի պես կայնում են, թողան էսի պահեն, ոչ թե օրենք, օրենք, ինչ օրենք, սրանք օրենք չէ, սա թուրեմացություն է։ Օրենքը վլնա է տաքսի տեղը ասթե, որ մենակ տաքսի պետք է կայնի։ Լնա է քանյա տաքսի, ու քանյա դնց ավտոյա։ Սրանք թուրեմացություն են, սրանք մարդ չեն։ Ինչանու որ վեգալես կառավարությունը։ Իրանքի իրանց նման օվենքներ են, էլի մտածում, խելքից դուս ոնց որ գլուխներն է աշխատում անուղղ։ Ինչի՞ համար են այս հերթական թանկացումները կամ ՀԴՄ կտրոն բանը։ Որովհետև բյուջեն փող չկա, սա լափեցին, հիմա բդի բյուջե փող լցեն, ո՞ւմ հաշվին, քո հաշվին, իրա իմ, այն մեկի, այն ժողովրդի հաշվին, որ որ խոսնա կորվա բանը, աշխատում ապրում է, յոլա է այդում։ Որ ոչ մեկը, ոչ դու վիլա ունես, ոչ ես ունեմ, ոչ էլ ինքը հաստատ վստահ են, որ խոսնակ մի հատ հսկայական 3 հարգանոց տուն ունի, հայատն է բասենով, 2 հատ Range Rover-ը կայնած, վերջին։